պատմական եկեղեցու ամենայն հայոց հայրապետի եւ նաեւ մեր միաբանակից եղբայրների անունից։ Ցավոք սրտի դեպքերի ընթացքը բերեց մեզ այս օրերին։ Մենք բոլորս ականատես էինք, թե ինչ քաջությամբ, ինչ նվիրումով, ինչպես եք ուզում եւ ցանկացել պահել եւ պահպանել Արցախը։ Այս տոնական օրը չպիտի մենք հիշենք դա։ Մենք զուտ ելնելով ավետարանական ճշմարտությունից, թե պատմությունը մեզ թելադրում է Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ, ինչպես է տեղի ունեցել։ Հաղթական ենք ասում, որովհետև Տերը հաղթեց իր մուտքով Երուսաղեմ և ցույց տվեց արդարների համար և մեղավորների համար ճանապարհը դեպի երկնքի արքայություն։ Այս տոնը երկակի է մեզ համար ուրախալի, քանզի ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ, բարձր տնօրինությամբ այն դարձավ նաև մեր ընտանիքների և մեր երեխաների նվիրական մի տոն։ Երեխաների, որովհետև Սուրբ գրքի մեջ անդրադառնում են երեխաներին և տալիս է Տերը օրհնություն։ Եվ այսօր դուք, որ այստեղ եք, և զարդարված ձեր գլուխները արմավենու կամ ուրենու ճյուղերով, դա խորհրդանշում է այն փոքրիկ հաղթանակը, որ դուք ձեռք եք բերել գալով Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Ես չեմ ցանկանում, որ և այստեղ որևէ մեկը չի ցանկանում, որ դուք և մենք Արցախը դարձնենք մեզ համար հիշողություն։ Առավել ևս ցավալի իմաստով այն դառնա գենետիկ հիշողություն։ Այլ ձեր աչքերի մեջ նայելով, ես զգում եմ, որ նա կա և կմնա որպես Արցախ և որպես հայկական և քրիստոնյական։ Այդ ձեր աչքերի մեջ նայելով եմ տեսնում հաղթանակված Արցախը, որ մենք պիտի ունենանք այդ վերադարձի հույսը, ոչ թե վրեժխնդիր լինելով, այլ քրիստոսով հաղթելու։ Ուստի այս կարևոր օրը, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինում եք, թող տիրոջ օրհնությունը անպակաս լինի ձեր ընտանիքներից։ Դժվարությունները կգան և կգնան, կհաղթահարենք այդ ամենը։ Մնում է ճշմարտությունը մեկը, որ մենք հայ ենք, քրիստոնյա ենք և պիտի ապրենք Արցախով և վերադարձի հույսով։ Թող Տերը օրհնելով օրհնի ամենքին, այսօր և վաղը և ընդմիշտ, ամեն։ Ձեր Մարկոս։